Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ։ Եթերում կառավարության առընթեր արտակարգ ኪራիջակների պետական ծառայության արտակարգ ալիքաօթաշարի հերթական թողարկումն է։ Մեր այսօրվա թողարկմանը կանդրադառնանք վերջին օրերին համարпетիզյան տարածքում գրանցված արտակարգ դեպքերի վիճակագրությանը, անցկացված քաղպաշտպանության միջոցառումներին, արտակարգ ኪራիջակների պետական ծառայության գործունեությանը։ Նախ ներկայացնենք արտակարգ ኪራիջակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում Ապրելի 2-ից 14-ը գրանցված արտակարգ դեպքերի ու պատահարների մասին տեղեկատվություն։ Ապելի 2-ից 14-ը ներառյալ արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է ընդհանուր 145 տեղեկություն։ Գրանցվել են տարեալային բնական, բնական բնույթի 12, տեխնատեխնիկ բնույթի 29, սոցիալ կենցաղային բնույթի 32 արտակարգ դեպք, ընդհանուրը 73 դեպք։ Գրանցված 17 հրդեհներից 9-ը չոր խոտածածկերում բնակված հրդեհներն են։ Գրանցվել է ճանապարհաշին տրանսպորտային պատ Տուժեք 4 քաղաքացի Հելոทรัստ մայտարական ազերտման կազմակերպության եւ արտակարգ իրավիճակների պետական ծառայության ասակրավորական խմբի կողմից նասարձվել են բազմաթիվ չփայտաց ականներ եւ այս դինամութերք սոցիալ-կենցաղային բնույթի կանշեր հիմնականում բնակությանը մատոսած ծառայություններ են։ Հիվանդի տեղափոխում Փակ դրան եւ երելակի բացում բարձրունքային աշխատանքներ ժรรมատակարարում ավտոմեքենաների կարշակում եւ այլն։ Պետության ռեկաբարության եւ աջակցության շնորհիվ արտակարգ իրավիճակների պետական ծառայության նյութատեխնիկական բազան տարեստարի կատարելագործվում է, բարելավվում են աշխատանքային պայմանները, սակայն անելիքները դեռևս շատ են։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնորենը ապստոնը ստանձնելու առիին իսկօրից բոլոր ուղացուներով գործնական քայլեր է ձեռնարկում տեղ գտած խնդիրները լուծելու համար։ Բնակցանը պատշաճ մակարդակով ծառայություն մատուցելու համար նախ եւ առաջ աշխատանքային բավարար պայմաններ են անհրաժեշտ։ Գտնում է ծառայության տնորեն գնդապետ Կոմիտաս Կարապետյանը։ Ծառայության պատասխանատուների ուղեկցությամբ Շուշի շրջանային արտակարգ իրավիճակների բաժին ծառայության տնորենի այսելության նպատակով բաժնի շենքային պայմանների բարելավման հարցի քննարկումներ։ Շուշի շրջանի արտակարգ իրավիճակների բաժինը եւ հրշեջ փրկարար մասը տեղակայված են նույն շենքում, որտեղ ավելի քան 2 տասնամյակ վերանորոգման աշխատանք Օսմանյան ցարելով Շենքային պայմանները եւ տարածքը ծառայության տնորինը ինքնականերին համապատասխան հազդարականներ տվեց վերանորոգման աշխատանքները հնարավորինս արագ կազմագերպելու նպատակով։ Կապված ֆինանսական միջոցների հետ արաշնայից հիմնովին կվերակառուցվի Շենքի տանիքը եւ ջրավազանը։ Ինչպես նշեց ծառայության տնորինը, համարյա բոլոր շրջանային բաժիներում արկա այն նույն խնդիրները, որոնց լուծման ուղղությամբ իրականացող աշխատանքները եւս ընթացքի մեջ են։ Ապրիլի 10-ից 12-ը Արտակարգ իրավիճակների պետական ծառայության Մարտակերտի շրջանային արտակարգ իրավիճակների բաժնում եւ բաժնին կից Արաչաձորի ու Չափարի հրշեջ փրկարական ջոկերում կազմակերպել են պատրաստության գործընթացի վերահսկողության եւ հրամանատարական պետերին գործնական ու մեթոդական օգնության ծառայության աշխատանքներ աշխատանքներին իրականացնելու համար ստեղծված հանզնաժողովը ծուգեց բաժնի ծառայության կազմակերպումը հաստատթղթերի որակյալ մշակումը մարտական եւ զորահավաքային պատրաստականությունը հաշչեջ եւ տեխնիկական ապահովանության վերաբերյալ հաստատթղթերի արխիվացումը նյութական միջոցների ավտոմոբիլային եւ հատուկ տեխնիկայի արխիվացումը ճիշտ պահպանումը հաշվառումը շահագործումն ըստ ապահարմանի վիճակը մեթոդական օգնության ծուսաբերման աշխատանքների իրականացման նպատակներին վերահսկել մարտակերտի շրջանային արտակարգ իրավիճակների բաժնի եւ բաժնինկից առաջաձորի ուչափարի հաշեր բնակարական ժոկերի ըկովար կազմի եւ մասնագետների պատրաստության գործընթացը համապատասխան պաշտոնատար անձն ծուսաբերվելի անհրաժեշտ գործնական եւ մեթոդական օգնություն ծառայության ճիշտ կազմակերպման եւ դելգտած թերությունների վերացման ուղղությամբ համաձայն 2017 թվականի քաղպաշտանության հարցերի Արտակարգ իրավիճակների կանխարգելման եւ հետեւանքների վերացման հիմնական միջոցառումների ապրելի 5-ից 7-ը կառավարության լիազոր մարմնի կողմից իրականացվեց Արցախի գյուատնտեսության նախարարության քաղպաշտպանության վիճակի համալիր գնահատում։ Ղրկաչական պաշտպանության վիճակի համալի աստիգումն է ընդգրկում է Ներդրային Ղարաբաղի Հանրապետության Գյուղատեսության նախարության Քաղաքացիական պաշտպանության բյուրոյի եւ Կենթայիների պաշտպանության հանրապետական ծառայության շտաբը նախարության աշխատակազմ ու Տնօրաբանություններն ու ենթակա գազմագերությունները։ Անսկասված միջոցառումներն ուղղաց են նաեւ նախարարության քաղաքացիական պաշտպանության շտաբների եւ ռեկոբեր մարմինների պատրաստության աստիգմանը։ Ըստ ուսումնավարության պլանի երկրորդ ստեցված է պայմանական պատերազմական իրավիճակ եւ հתարագործ սպառումը կազմում նման իրավիճակում վերլուծում է իրավիճակը ու կատարում համապատասխան աշխատանքներ շուտապույտ տարանելու նպատակով սահմանում է զգուտեայց գյուղատեսական կենթաների եւ բուսաբուծական մթերքներ համապատասխան առանցք տեղամասեր ուսունավարության ընթացքում են լեռնային Ղարաբաղի հանրապետության կառավարության առընթեր արտակարգ իրավիճակների պետական ծառայության պատասխանատուներ Գواتեպեկսի միստոգել են Գواتեպեկսի ազգային նախարարության շտաբների եւ ղեկավար մարմինների պատրաստության աստիճանը տարհման իրականացման պլան առաջադրանքները եւ տրվել են համապատասխան հանձնարարականներ, որոնք ուղղված են արտակարգ իրավիճակներում ղերահեշտության գործառույթների լավելի արդյունավետ կազմակերպմանը։ Գواتեպեկսի ազգային քենթայինի պաշտպանության գործող տեղակայքն առստամեան նշեց, որ քենթայինի պաշտպանության ծառայությունը կազմակերպումն արտակարգ իրավիճակներում հայտնված համակներից քենթայիների տարհման աշխատանքներ պետք է որոշվի տարահանման ուղիները, իհարկե տարահանման ուղիները որոշելու դեպքում անպայման պետք է հաշվի առնել ճանապարհի անվտանգությունը, ցենթանիների ջերման կերակրման այդ հնարավորությունները, ինչպես նաև տարահանման դեպքում պետք է շատ արագ հաշվարկվեն անراجիշ քանակությամբ տրանսպորտային միջոցները, ասենք ենթային բարձող ազնակազմը ինչպես նաև ցանկացած երթուղի պետք է ապահովված լինի համապատասխան անասնաբուժ մասնագետներով իհարկե համապատասխան դեղորայքերով եւ նյութերով ճանապարհին ասենք ենթայինների ինչ որ հիվանդության կամ ուրիշ մեխանիկական կամ դրամանների դեպքում անհապաղ օգնություն ծཙաբերելու համար շtabayn usumnavajutyuneri zamanak paymanakan artakar kiravichakneris parbanvel ashkatankner yev usumnakan tagnapter en tervel Lernen Karabaghi Hanrapetutsyan Gyugatecian Nakharyutsyan Hanrapetakan Anasnabujakan yev Sandamaterki Portsakounutyuneri Laboratoriyayum Semnabutsakan yev selektsion navachumneri pahpaman kentronum yev busseri pashpamonutsyan tsarrayutyunum Gyunakharyutsyan khapashpamonutsyan vichaki hamalir gnaratman artyunker kamphoven abeli ush Քաղպաշտպանության միջոցառումների պլանավորման ժամանակ մեծ ուշադրություն է դարձվում բարձրագույն, միջին մասնագիտական, դպրոցական եւ նախադպրոցական ուսումնական հաստատություններում կազմակերպող քաղպաշտպանության տարբեր միջոցառումերին։ Մեր անդրադարձը Մայրաքաղաքի մեծ ռոպ մասշտոց համասանում եւ Սեփանակերտի համար 6 հիմնական մանկապարտեզում անցկացված քաղպաշտպանության օբյեկտային վարժանքներին։ Օսմանական ստատուսներում կազմակերպված ռազմապաշտպանության միջոցառումների շրջանակում ապրիլի 5-ին Ստեփանակերտի Մեսրոպ Մաշտոց համալսարանում անցանկացել օբյեկտային վարժանքներ, համասանի ղեկավար գազми եւ աշխատողների գործողությունների շեմքում հրդեհի բռնկման, հրդեհի մարման ու հետևանքների վերացման ժամանակ թեմայով Այդ նպատակներով մշակել ռեկավալ կազմի կազմակերպչական ու գործնական ունակությունները շենքում հրդեհի բռնկման, հրդեհ մարման ու հետևանքների վերացման ժամանակ, ուսուսանել հիմնարկի աննախազգուշի շենքից անհնապաղ տարհանման անվտանգ տարածք կատարելագործել հշեշտ փրկար ուղակի գործնական ունակությունները հրդեհի մարման ու հետևանքների վերացման ժամանակ։ Մշակվել են նաև օբյեկտի ռեկավալ կազմի կազմավորումների համագործակցությունը Կառավարության Արընթեր Արտակարգ իրավիճակների պետական ծառայության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Կառավարության Արընթեր Ոստ Մեսրոպ Մաշտոցի սանոներով կողքը նմանատիպ արտակայքերի ղեկավարներուն ստանում են հատուկ հանձնարարականներ եւ հանդես են գալիս որպես ֆրկարար՝ պայմանական բռնակուացի դեպի պայմաններում ազնագազնի տարհանումից հետո սկսել են դուրսբերել պատահարի հետևանքով ուսմնական հաստատությունوں վնասվածներ ստացած եւ ներսում մնացած մարդկանց։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտակայքերի ղեկավարների պետական ծառայության Ստեփան Աղերտի ֆրկարական բաժնի աշխատակիցների կողմից ստուգում էին ուսանողների գործողությունները տարբեր աստիճանների արվածներ ստաց Պատգարակի ճիշտ օկտագոսմանը առաջին բուժողնության ծուսաբերմանը վիրակապերի տեղադրմանը։ Տարածքն ծած զազատվել է մի շարք ուսմնական կետեր։ Ծառայության կոմիսկազ մագեկերվո կառքաշապնության կազմավորումների պատրաստության մակարդակի բացรัสման նորած օբյեկտային վարժանքների մասին արտակարգ հայճակների պետական ծառայության Ստեփան Գետի ֆրկարական բաժնի պետի կարծիքը։ Քաղպաշտպանության հիմնական միջոցառումների պլանի համաձայն անցեկած օբյեկտային վարժանք օբյեկտային վարժանքի թեմաներ Ա, համասարանում, ազնակազմի եւ ուսանողական ու գազմի գործողությունները շենքի մրդեի բնակման դեպքում։ Ուսումնավորության հիմնական նպատակներ՝ ազնակազմի գործողությունները ցուցել ըրդեի բնակման ժամանակ այս գործողությունները եւ արագ փոփոխվող պայմաններում։ Երկարելի է ասել ընդհանուր առմամբ ուսումնավորությունը օբյեկտային ու վիճակը Անտամն արմամ կարելի է գնահատել բավարար։ Նոմա միջոցառումների գազագերտման անվտանգությունը կարևորում են նաև Մեսրոպ Մաշտոս Համասարանի ռեկտորը եւ ուսանողները։ Я думаю, что э мы выполнили всё правильно։ Մենք ամեն ինչ ճիշտ ենք արել։ Պարզապես եղան մի քանի դիտողություններ, որոնց մասին անկերտասած չգիտեինք։ Հաջորդ անգամ այդ դերույթները կվերացվեն։ Կարծում եմ նոմա միջոցառումներ հաճախակի պիտի գազագերտվեն։ Я обезвредила рану։ Ես վեր կմշակեցի աղջիկայրված կերտացը։ Հামারը կորցրել իր գիտակցություն, նա գիտակցության եկավ։ Փրկեցինք ձերքը։ Հաջորդ անգամ անհրաժեշտության դեպքում ես անպայման կօգնեմ։ Բոլորը պետք է պատասխանատվություն են զգում։ Գրաժանցական ապահովը, իհարկե, ես հավատում եմ, որ բոլոր հաստատությունները պարտադիր պետք է անցկացվեն բոլոր հաստատություններում, քանի որ մենք ապրում ենք այնպիսի երկրում, որտեղ ամեն ինչ հնարավոր է ունենա հրդեհ, երկրաշարժ։ Գիտահարցությունն ու պետք է պատրաստ լինի դրանց։ Все абсолютно должны быть готовы к этому։ Ստումանավարության ապարտից հետո համասանուն կնակվել է միջոցառման ընթացքում այս տեկաստերությունները դրվել համապատասխան հանրականներ դրանք վերացնելու ուղությամբ։ ապրիլի 18-ին Ստեփանակերտի համար 6 հիմնական մանկապարտեզում լեռնային Ղարաբաղի Հանրապետության Արտակարի ղեկավարիջակների պետական ծառայության Ստեփանակերտի Արտակարի ղեկավարիջակների բաժնի աշխատակիցների կողմից անցկացված հրդեհի բռնկման դեպքում մանկապարտեզի քաղպաշտանության ռեկովալ կազմի գազմի կազմավորումների աշխատակիցների եւ երեխաների գործողությունների թեմայով օբյեկտային վարժանք ստուգում Ուսումնավարյությունը նաև պատակուն էր Տուգելո քաղաքապահպանության ռեկավալ կազմի քաղաքապահպանության կազմավորումների դաստիարակների երեխաներ եւ աշխատողների ղորցողությունների ՀՌԴՀ բռնակում տագնապ ազնանշանի դեպքում ինչպես նաեւ կատարելալ գործել նրանց գործնական օնակությունները։ Ուսումնավարության աշխատանքում տեղին ունեցել բրկարարական ՀՌԴ համարման աշխատանքներ եւ առաջին բյուջեական ծուսաբերման ուսուցողական ծուսադրումներ։ Տպանկյոթի հա կապետարանի աշխատակազմի կրթության եւ սպորտի բաժնի պետի խոսքով Տպանկյոթի ուսմնական ստատուսներում parb beraber անց են ասվում նմանատիպ վարժանքներ։ Նպատակ ունենալով երեխաներին այս տարիքից ինչու՞ չենայեք կոլեկտիվներին պատրաստ պատրաստլնելու նոմանդեպքերում ճիշտ կողմնորոշվելու եւ ճիշտ ընթացք տալու գործընթացին։ Օբյեկտային վարժանքի վերջում ացել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են ուսմնավարժության արդյունքները։ Տեղ գտած ծերությունների վերացման համար կոնկրետ հանձնարարականներ Այսի ռեկավար գազմին։ Միավորված ազգերի գազմագերբության տոնացույցով ապրիլի 4-ը ականներից վտանգավորության հարցերի կրճության եւ ականաձերցման աշխատանքներում օկնության միջազգային օրն է։ Այդ որոշումը միավորված ազգերի գազմագերբության գլխավոր ասամբլեան կայացրել է 2005 թվականին։ Յուրաքանչյուր տարի դարանակալականներից եւ չփայտած այլ զենք-զինամթերքներից աշխարհում զոհվում կամ հաշվանཐամեն դառնում 100 հազարավոր մարդիկ։ Պատերազմի Բովովան ցած յուրաքանչյուր երկրում դրան քերտարիներ լուրջ վտանգ են սփռում խաղբնակցությունը։ Անուրանալի հելոտրաստ ականաձերծման հումանիտար կազմակերպության դերն Արցախի ականապատ տարածքների ականաձերծման գործընթացում։ Բնակցության ամտանգությանն ուղված այդ անչափ կարևոր գործընթացում իրենց ամեստ ավանդն ունեն նաև արտակարգ իրավիճակի պետական ծառայության ծակրավորները, ովքեր նույնպես շուրջ 2 տասնյակ զբաղվում են այդ աշխատանքներով։ Մեր այն ծառայության ծակրավորների կողմից անցած շփաթվան հանրապետության տարբեր շրջաններում վնասազերծվել են ընդհանուր թվով 18 միավոր տարբեր տիպի չփայտաց ական, արկ և այլ դինամաթերկ։ Վնասազերծման աշխատանքներից մեկ դրվարկ ներկայացվող տեսանյութում։ Ականաբետան տարածքների աշխարհագրությունը անդգրկում է հանրապետության բոլոր շրջանները։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում հնչած հերթական հաղզանգը Խաշաթաղի շրջանից է, ինչն անմիջապես արձագանքվեց ծառայության կողմից։ Ազանգովի Հայկազյան համանքի ըգեկավարներ Գյուտատեսական աշխատանքներ կատարելից նկատեցինք որ դաշտում կան իններ։ Անմիջապես առաջացան ցոստիկանություն, որից է տահազանգված բրկարական ճարայություն։ Ճարայությունը լիր հերթին շատ արագ արձագանքեց եւ հիմա կատարվում են մինազերծման աշխատանքներ։ Շրջապակելով տեղանքը եւ ձեռնարկելով անվտանգության այլ միջոցառումներ, հայտնաբերված OZM 72 տիպի հակահետevական ականները վնասազերծվեցին։ Օկտելով հնարավորությունից ավելոր չենք համարում կրկին դիմել բնակությանը եւ հիշեցնել ական արկ զենք զինամթեր կամ որևէ կասկածելի առարկայի հանդիպելուց մի մոտեցեք, ձերք մի տվեք, հիշեք տեղանքը եւ անհապաղ հայտնեք համապատասխան մարմիներին։ Մի մոռացեք, որը փայթած զենք զինամթերքի վնասազերծման գործընթացում անչափ կարևոր է յուրաքանչյուր քաղաքացու դերը, քանի որ հիմնականում բնակության ազանգերով է իրականացվում դրանց վնասազերծումը։ Հարգելի քաղաքացիներ եթե պատահաբար ականատես լինեք որևէ արտակարգ պատահարի կամ հետաքրաշար դեպքի ապա նկարահանեք եւ ուղարկեք մեզ եւ այն հնարավոր է տեղ գտնի մեր յեթերում յութերը մենք կարող ենք ուղարկել նշված էլեկտրոնային հասցեով կամ զանգահարել շտորժորյա գործող հետեւյալ 047 9409 11 047 9439 11 հեռախոսամարներով գործում է նաեւ անվճար բջջային հեռախոսակապ 111 112 101 -10, համարներով։ Այսօրվա համար այսքանը։ Մնացեք խաղացամ։ Կհանդիպենք երկու շաբաթанд։